Բավականին այսպես լուրջ իրավիճակում է գտնվում Իրանը, չորս կողմից շրջապատված թշնամիներով, եւ լրջագույն ռազմական տեխնիկա եւ ուժեր կենտրոնացրել է Հնդկական օվկիանոսում, գիտեք, որ ԱՄՆ-ն եւ Իսրայելը, նաեւ բավականին այսպես մինչեւ ատամների ծայրը զինված է Ադրբեջանը, Թուրքիան եւ բոլորը պատրաստ են հարձակման։ Պետք է ասել, որ այդ խնդիրը, այսինքն խոցելիության խնդիրը ներդրված էր Իրանի Իսլամական Հանրապետության հենց ստեղծման այդ քարտեզում։ Գիտեք, որ մինչ 1979 թիվը Իրանում իշխում էր շահը, եւ դրանից հետո տեղի ունեցավ հեղափոխություն, իսլամական հեղափոխություն ապրիլի 1-ին 1979 թվականին, երբ այդ ղեկավարությունը երկրի ստանձնեց այդ մուսուլմանական այդ առաջնորդը։